Այսօր պատասխանելու ենք հարցին, թե ինչ են խաշը նաև երեկոյան ուտում։ Իրականում չգիտեմ, ուղղակի խաշը ուտելու առիթ էր ինձ։ Մյուսը կտրտում ենք, լցրեցինք։ Հիմնական պատճառը ինձ թվում է սխտորն է։ Համ էլ ուտում ես, գնում ես, քնում ես, էլի սխտորը էլի, բայց այս տոնական վիճակում ամենակայքն է խաչը։ Տոներից առաջ ընկերներով հավաքվել, տարին ճանապարհել կամ տոներից հետո։ Մերսի շատ։ Շնորհակալ եմ, ցավդ տանեմ։ Համեցի։ Չէ, երեկոյան խաշը կրում է, բայց ոնց որ, հա։ Ծածկում ենք, ուտելու գործիքները պատրաստում ենք։ Ու ասում է, օխայ, ցրտին համը լրիվ փոխվում է։ Երեկվա խաշն ուրիշ է, էլի, բայց էսի լուրջ ջիջիլ է այս ցրտին։ Մի քիչ հիվանդ էի, սկսեցի դզվել արդեն։ Ստորիկ, էլի անձրոցիկ, բայց նա պետք է գրինչներ, հա։ Հա, բայց խաշ տարան։ Ամենաչսիրածս նկարանումներն ա, ուտելիքս տարան։ Այս տարի լավ պրծանք, էլի գրինչը խաշը տարա, ոչ թե զարդարանք, բան փոքր տես, ջարդր տես։ Խաշ ուտելու վտանգն էլ էս ա, կարան ձեռիցը տանեն։ Թե ոնց համաձայնվեցին նկարվեմ էսի ես չեմ ջոկում։